Կորեայի ձոր կոչվող հատվածում հսկայական ժայռաբեկորը ցած գլորվելով կոտրել է Արձնի Երևան խմելու ջրատարի 5 մետրանոց հատվածը։ Այս ջրատարը խմելու ջուր է մատակարարում Արաբգիր և Կենտրոն վարչական շրջաններին։ Որպեսզի այդ երկու վարչական շրջանները երկար ժամանակով չջրազրկվեն, խողովակի կոտրվելուց հետո համայնքների խմելու ջուր է մատակարարվում այլ աղբյուրներից։ Խողովակաշարը մատակարարումը հիմնականում Արաբգիր շուրջ 80% Արաբգիրին, կենտրոն տարածքին և 20-30% կենտրոնին։ Վիոլիա ջրի աշխատակիցները սկսել են նորոգել Թուջե ջրատար խողովակը։ Վիոլիայի աշխատակիցները մի քանի ժամ մաքրել են ժայռաբեկորի ավերածությունները, վնասված խողովակի հարակից տարածքը։ Վիոլիա ջրի աշխատակիցները հայտնեցին, որ օրվա մեջ աշխատանքն ավարտած կլինեն ու ջուր կմատակարարեն Արաբգիր և Կենտրոն վարչական շրջաններին։ Դուք տեսնում եք, մեր աշխատակիցները ոչ գիշեր աշխատել են, հնարավորինս շուտ ջրամատակարարումը վերականգնելու համար այժմ ընթանում են և հուսով եմ մի 5-6 ժամվա ընթացքում կործենք վերականգնել ջրամատակարարումը։ Խողովակից վերև ժայռի ստորոտին այգիներ կան, դրանցից վերև բնակիչները կուտակում են մեծ քանակի աղբ, շինանյութ ու հսկայական քարեր։ Այժմ քննություն է ընթանում պարզելու համար, թե ինչպես հսկայական ժայռաբեկորը ցած գլորվել, վնասելով խողովակը և ջրազրկել երկու համայնքների բնակիչներին։ Նաիրի Մուրադյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։